Բանկային համակարգում առաջինը ԱԳԲԱ բանկը սկսում է ուղիղ համագործակցություն Եվրոպական ներդրումային բանկի հետ։ ԱԳԲԱ-ն ներգրավում է 55 միլիոն եվրո, որը կուղղվի Հայաստանում միկրո, փոքր և միջին ձեռնարկությունների զարգացմանը։ Համագործակցությունը հիմնված է Եվրոպական ներդրումային բանկի զարգացման մասնաճյուղի EIB Globally հանձնառության վրա, աջակցելու Հայաստանի տնտեսական զարգացմանը, խթանելու մասնավոր հատվածի աճը և ստեղծելու նոր աշխատատեղեր։ Ներգրաված միջոցները կուղվեն Հայաստանի մասնավոր հատվածին, խթանելով տնտեսական զարգացումն ու ներդրումները։ Այս պայմանագիրը մեր առաջի պայմանագիրն է նոր համագործակցության շրջանակներում Եվրոպական ներդրումային բանկի հետ պայմանագրի գումարը մենք ավելի շատ կուղորդենք նոր տիպի տնտեսություններ կամ նոր տեխնոլոգիաներ կիրառող ընկերություններ։ Սա մեր համար չափազանց կարևոր պայմանագիրը, ֆինանսավորում անելու ընդստեղության աջակցությունն է հայտնում հայ գործարարներին, որ ավելի ուժեղ տնտեսություն ունենանք, ավելի զարգացած տնտեսություն ունենանք, ավելի միտված լինենք եվրոպական շուկային։ Միջոցների ներգրավումը թույլ կտա լրացուցիչ խթան հաղորդել տնտեսության շարժիչ ուժը համարվող միկրո, փոքր ու միջին ձեռնարկությունների զարգացմանը։ Այս հնարավորությունից օգտվող ընկերությունների շրջանակում հատուկ ուշադրության են արժանանալու կանանց կողմից ղեկավարվող բիզնեսները։ Ակնկալվում է նաև լրացուցիչ աշխատատեղերի ստեղծում։ Today we are very happy to sign the first direct operation with ԱԳԲԱ Bank. Ստորագրեցինք առաջին ուղիղ գործակցությունը ԱԳԲԱ Bank-ի հետ։ Մենք գիտեինք ԱԳԲԱ Bank-ի մասին, իսկ այսօր սկսում ենք ուղիղ գործընկերությունը։ Բանկը աջակցում է միկրո, փոքր ու միջին ձեռնարկություններին, որոնք հատկապես ակտիվ են գյուղատնտեսության կամ արդյունաբերական ոլորտներում։ Բանկը աջակցում է բոլոր այն կարևոր ոլորտներին, որոնք ուժեղացնում են Հայաստանի տնտեսությունը։ Very skillfully reaches out to those important segments of the economy. So this initiative is very important for the EU activity in Armenia. Այս նախաձեռնությունը շատ կարևոր է Հայաստանում Եվրոպական Միության գործունեության համար, որպես մարմնավորում այն բոլոր գործողությունների, որ հիմա տեղի են ունենում Հայաստանի և Եվրոպական Միության գործակցության արդյունքում։ Եվրոպական Ներդրումային Բանկի և ԱԳԲԱ Bank-ի այս համագործակցությունը հնարավորություն կտա շատ միկրո, փոքր ու միջին ձեռնարկությունների ստանալ շահավետ պայմաններով ֆինանսավորում և նպաստել հայաստանցիների բարօրությանը։ Համագործակցությունը կնպաստի փոքր և միջին ձեռնարկությունների աճին և մրցունակության բարձրացմանը, այդ թվում երկրի գյուղական շրջաններում, և կխթանի ձեռներեցությունը համաձայն Եվրամիության և Հայաստանի առաջնահերթությունների։